Նոր աղետ է սպասվում Թուրքիայում։ Մարմարացովը հանկարծակի հետ է քաշվել 25 մետրով։ Slim.am-ը գրում է. Ստամբուլի շրջանում մարմարացովը հանկարծակի հետ է քաշվել 25 մետրով։ Թուրքիայի աշխատիտարանը եւ Ստամբուլի տեխնիկական համալսարանը հայտարարություն են տարածել մարմարացովում ջրի դուրսբերման մասին։ Մարմարացովի 25 մետր նահանջից հետո շարեր են դուրս եկել, որոնք հայտնի են որպես թագավորի ճանապարհ։ Քեմալ համալսարանի արվեստի եւ գիտության ֆակուլտետի աշխարհագրության բաժնի դասախոս դոցենտ դոկտոր Էմրե Օշահին ասել է, որ ծովի հետ քաշումը սովորական երևույթ է, բայց շատերը կարծում են, որ այն կապ ունի երկրաշարժի հետ եւ հնարավոր է նոր աղետի սկիզբ լինի։ Թուրքիայի ազգային հետախուզությունը հայերեն լավ իմացող թուրքերի է հավաքագրում։ Այսօր կետեյեմը գրում է. Համացանցում ակտիվորեն շրջանառվում են դուրեր, ըստ որոնց թուրք մուսուլմաններին, որոնք լավ տիրապետում են հայերենին, բարձր աշխատավարձով աշխատանքներ են խոստանում։ Նշվում է, որ դիմորդները պետք է լավ հայերեն, արևելահայերենի քերականություն իմանան։ Ցանկալի է լինեն ադրբեջանցիներ։ Նրանք պետք է տեղափոխվեն Անկարա, եթե ընտանիք ունեն ընտանիքով։ Առաջին մեկ ամիսը կարող են հանգստանալ, ծանոթանալ Թուրքիային, ամբողջը պետության հաշվին։ Աշխատավարձը 1000-ից 2000 ԱՄՆ դոլար է, լավ աշխատելու դեպքում կավելանա 20-ից 30%-ով։ Ռուս ռազմական թղթակից Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում ադրբեջանական հրթիռից վիրավորված Յուրի Կոտենոկը նշում է, որ դրա հետևում կանգնած է Թուրքիայի ազգային հետախուզությունը, հուզական ծառայությունը, միտը։ Ահա այսպիսի հայտարարություններ են տարածվում թրքամետ խմբերի եւ խողովակների միջոցով։ Թուրքական միտը լուրջ գրասենյակ է եւ ըստ երևույթին շատ շուտով ականատես կլինենք Հայաստանի դեմ ուղված տեղեկատվական արշավների քանակի եւ մասշտաբների կտրուկ աճի։ Գրում է Կոտենոկը։ Ալիևը որոշել է հարվածել Պուտինին, պատժելով Մարգարիտա Սիմոնյանին։ Slim.am-ը գրում է. Ռուսաստանի տարածքում ադրբեջանական, ավելի ճիշտ է ասել, Ալիևյան լրատվամիջոցների արգելանքից հետո, որոնք զբաղված էին Պուտինին քննադատելով, Ադրբեջանում աշխուժ քննարկումներ են սկսվել ռուսական լրատվամիջոցների հետ անել նույն քայլը եւ արգելափակել դրան։ Այսօր արդեն Բաքվում հստակ քննարկում են Մարգարիտա Սիմոնյանի Ռուսաստանն այսօր եւ Սպուտնիկ ադրբեջան լրատվամիջոցների արգելափակելու մասին։ Ադրբեջանցիներին հատկապես հիստերիայի մեջ է գցել Սիմոնյանի վերջին մեկնաբանությունը։ Մարգարիտա Սիմոնյանը սոցիալական ցանցի իր էջում տարածել է ռուսական խորհրդանիշի լուսանկարը, լատինատար Z-տառը ռուսական եռագույնից ստեղծված, որը գեղեցիկ ձևով պատրաստել էին Ստեփանակերտում։ Սիմոնյանը լուսանկարին կից գրել էր. Ստեփանակերտում շատ գեղեցիկ է, շնորհակալություն։ Եվ ահա Սիմոնյանի այս քայլը Ադրբեջանում համարել են սադրիչ ընդդեմ Ադրբեջանի իշխանությունների եւ սկսել են գործընթաց, որով ուզում են արգելափակել Ադրբեջանի տարածքում Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցների հետագա գործունեությունը։ Ի դեպ, Մարգարիտա Սիմոնյանին Ադրբեջանում նաև հիշել են հետևյալ ձևակերպումով, եւ մեր ինչին է պետք Պուտին քարոզիչ հայ Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցները։ Իրավիճակ է փոխվել ամերիկյան երկու ղերց Հայաստանի, լրագիր կետեյը գրում է։ Անվտանգային հարցերում ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, բայց հիմա իրավիճակը փոխվում է, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ Նա ասել է, որ ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, քանի որ Հայաստանում ռուսական ռազմաբազա կա, եւ Հայաստանն անդամակցում է ՀԱՊԿ-ին, որի կազմում է նաեւ Ռուսաստանը։ Մենք մի քիչ ավելի մեծ դեր կարող ենք խաղալ ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի անվտանգության տիրույթում, եւ ես կարծում եմ, որ մտահոգիչ է, որ ռուս խաղապահներն Արցախում նույնպես վտանգված են ինչ որ առումով, որովհետեւ Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում այնտեղ խաղապահ զորք ունենալ, ասել է Փալոնը։ Կոնգրեսականը Հայաստանի խորհուրդ է տալիս ավելի սերտ շփումներ ունենալ Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ։ Միգուցե անհրաժեշտություն այդ ուղությամբ նայել այս պահին Հայաստանի համար, որովհետև ռուսական անվտանգության պակտը կարծես թե Հայաստան չի ընդգրկում։ Երեկ Երևանում ամուլի ասուլիսի ժամանակ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Ֆրայս ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև ռազմական համագործակցության մասին հարցին այսպես է պատասխանել. «Որևէ կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ, բայց խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ է արել»։ Ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս այնքան արմատական չեն, ինչպես եղել են, եւ վստահաբար կլինեն փոփոխություններ։ Այս պահին քննարկումներ տեղի են ունենում մասնավորապես այն մասին, թե ինչ հարաբերություններ կզարգանան ներառյալ անվտանգային տիրույթում։ Այս քննարկումները բավական ինտենսիվ են ընթանում։ Ամեն ինչ ասված է պարզ առանց ենթատեքստերի։ Ընդհանրապես հիմա աշխարհում բոլորն ուղիղ են խոսում, աշխարհակարգ է փոխվում, դիվանագիտական խրթին
ձևակերպումների եւ սեթեվեթանքների ժամանակ ու կարիք չկա։ Նույնքան պարզ ամերիկացի օրենսդիրները հայտարարում են այն մասին, որ ՀՀ իշխանությունը մեղմ ասած անհրաժեշտ քայլեր չի կատարում անվտանգության ու արտաքին քաղաքականության հարցերում, համարժեք չլինելով համաշխարհային փոփոխություններին։ Հայկական քաղաքացին ընդհանրապես եւ մասնավորապես խորհրդարանը կազմող ուժերն իրենց պրիմիտիվ բնույթով գործընկեր չեն համաշխարհային փոփոխությունների ժամանակաշրջանում, ինչն էլ Հայաստանը դարձնում է այդ փոփոխությունների օբյեկտն ու թիրախ։ Տարիներ առաջ ամերիկյան փորձագիտական հանրությունը, որի վերլուծական զեկույցները դրվում են ՊԴՊ-ի եւ Պենտագոնի մշակումներում, Հայաստանն արժևորել էր այս տեսանկյունից 2010-ական թվականների կեսին լիովին ռուսականացված երկիր ԵԱՏՄ բռնակցում բոլոր ենթակառուցվածքների վերջնական օտարում, ռուսական ուժային կառույցների բանակի ինտեգրում եւ այլն, ինչ տեխնոլոգիայով է դուրս բերվելու այդ իրավիճակից։ Դա իսկապես բարդ փորձագիտական մտքի համար հետաքրքիր խնդիր էր, եւ նույն ժամանակ հայկական քաղդասի փորձագիտական շրջանակների ու ԶԼՄ-ների գերակշիռ մասի ռուսահպատակության ու ծայրահեղ դեգրադացվածության պայմաններում որևէ տեխնոլոգիա չէր կարող աշխատել, ինչն էլ անխուսափելի էր դարձնում հայկական կորուստները։ Դրանք ավելի են մեծանում հայկական գործոնի եւ իրավունքների փաթեթի գիտակցման բացակայության կամ դիտավորյալ անտեսելու պատճառով։ Իսկ աշխարհում շատ լավ գիտեն հայկական գործոնի իրական ուժը, մասնավորապես Մոսկվան ու Անկարան, եւ նրանց համատեղ ագրեսիայի ծավալն ուղի համեմատական է հայկական գործոնի ուժին։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանն ու Կովկասյան տարածաշրջանը թուրքերին հանձնելով։ Հայկական գործոնի չեզոքացման, ըստ այդմ հայկական պետականության վերացման, ռուս-թուրքական պլաններն անհնար կլինեին, եթե Հայաստանում լիներ սեփական գործոնի եւ իրավունքի գիտակցում, դրանք համաշխարհային զարգացումների համատեքստում դիտարկելու կարողություն ու հայտ։ Ռուսաստանին հայրը պետք է ճանապարհեին ոչ թե մինչև վերջ կառչելու նրանից անխուսափելիորեն կորուստներով, եւ դա էր նոր աշխարհակարգում Հայաստանի քաղաքական հայտի ու սուբյեկտության գրավականը։ Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ։ Լրագիր ԿՏՄ-ը գրում է. Երկուշաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսից համակային զորքերի զորավարժություն են սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թռչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների եւ բարձունքների գրավում եւ վերահսկում։ Վերջին 2 տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցած անթաքույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը ապող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս էր շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն և Մոսկվան ուշադրության չեն արժանացրել Հայաստանի առաջարկները, և միջանցքի ուժային բացման հավանականությունն ու ժամկետները կախված են Իրանի և Արևմուտքի դիրքորոշումից։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
energetic aricneri mod 10%. Paștonianeris mecnaitnele vor ca nici ors reactornerism mai în mecne gorțarc velum ince viercoazar xan elect vacană, iar crihaura mea chin virvas miciosarumneri și arcum. Nășeng vor recepta e perdohană pe tervarin haitara reler vor hajor tari, iar cu reactornele miana aluențanții vor an hânarine arten. Ankaran e Moscova când arcum în potențial hântirneri inci pisic în sarca vorumneri zărg velum, vor în petche apahoven ierort, iar cărneriți capala rui Rusastani petacam verească ocean tagătnăvoh, Rosatom, corporația Icoumiți Asele, Turk Barțrastișcean Paștonian, vor ne-a mici acanor în masnac sume și nea ruțiană. Rosatom, haitnele, vor gorțarani hamar, sarca vorumneri arta druțiun nu aracomă, catar vumez, jamana cațuiții. Țăraghiră finanța vor vume rusacan, sper banchi Icoumiți, vor innăcat mamp, amână nu evra miuțiună, patjo miciotțnere în chirarel. Rusastani, dașnuțiam patgama vor Mihail Delyagine, haitararele. Vor Rusastană պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն եւ միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար եւ հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ եւ միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։